Արիոր հերոստատի տող բարեկամներ, Ֆորտունա հերոստատ անկերության եթերում տեսադաշտ հաղորդաշարն է, այսօրերին մեր թեման ուզենք թե չուզենք Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են, որոնք լինելու են շատ աննախադեպ, շատ ուժեր են մասնակցում, բավականին շատ են հարյուրավորներ պարզապես ավական ու անդամության թեկնածուները, շատ են նաև համայնքապետի թեկնածուները, և այս դժվար իրավիճակում, որպեսզի Վանաձորցին կողմնորոշվի և կարողանա կատարել իր ընտրությունը, բնականաբար պետք է լսել թեկնածուներին և հասկանալ, թե ինչ ծրագրերով, ինչ խոստումներով և ինչ նպատակներով են փորձում գալ իշխանության և առավել ևս ինչ ռեսուրսներ ունեն այդ ամենը իրագործելու համար։ Այսօր խոսելու ենք հայրենիք կուսակցության թեկնածուի մասին, Վանաձորում շատ հայտնի մարդ, Վահե Դոխոյանն է ներկայացնում հայրենիք կուսակցությունը, նա առաջին համարն է և ստերության համայնքապետի թեկնածուն։ Կհասկանանք նաև, թե ովքեր են թիմում ավականն ու թեկնածու որպես հանդես գալիս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն նաև ձեզ հրավերն ընդունելու համար և միանգամից խոսենք ծրագրերի մասին։ Ես կընտրեմ առանցքային ամենակարևոր ծրագրերը, հա, ինչ խոստումներով որ փորձում եք գալ իշխանության ներկայացնել մեր հանրությանը։ Ծրագրերը բավականին շատ են, իհարկե ծրագրային դրույթներում տեղ են գտել հենց համայնքի ենթակայության խնդիրները լուծելու ուղղությամբ ծրագրեր, որոնք, եսպես ասած, հենց համայնքապետարանի պարտականություններն են, բայց քաջ գիտակցելով, որ համայնքի բյուջեն շատ փոքր է, մենք փորձել ենք առանձնացնել մի քանի ծրագրեր, որոնց հետ կապված մենք նաև ունենք ներդրողներ և խոստանալու ենք, որ թեթևացնելու ենք այդ իմաստով համայնքապետարանի բեռը։ Ինչն է, ինչու ենք առանձնացրել մի քանիսը, որովհետև հենց այս մի քանիսի հետ կապված է, որ ունենք ներդրողներ, արդեն ձեռք բերված պայմանավորություններ, ովքեր վստահելով թիմին խոստացել են, որ պետք է մի քանի ծրագիր ուրեմն ֆինանսավորեն։ Պայմանը ձեր ընտրությունն է, ճիշտ եմ հասկանում։ Պայմանը ձեր ընտրվելը։ Թիմի ընտրվելու պարագայում, իհարկե կան ծրագրեր, որ անկախ մեր ունեցած հաջողության չափից ծրագրեր, որոնք պետք է կյանքի կոչվեն։ Որովհետև այստեղ շատ կարևոր է, մենք նախընտրական շրջանում սովորաբար հենց այդպիսի խոստումներ շատ ենք լսում, որ այս ենք անելու, այս ենք անելու, եթե ընտրվենք։ Եվ այստեղ հարց է առաջանում, եթե չընտրվեք, Վանաձորն արժանի չէ, որ այդ ծրագրերը կյանքի կոչվեն։ Եվ այս տեսանկյունից ուզում եմ մատնանշեք այն բոլոր ծրագրերը, որոնք անկախ ամեն ինչից պատրաստական եք կյանքի կոչել Վանաձորում։ Տեսեք, մի քանի ծրագրեր կյանքի կոչելու համար պետք է ունենաս քաղաքային իշխանություն։ Այսինքն, եթե դու նույնիսկ շատ փոքր մաս կազմես կամ մաս չկազմես, լինես, չգիտեմ, ընդդիմադիր խմբակցում, կյանքի կոչելու համար պետք է ունես իշխանություն, այն լծակները, որ կարողանաս ծրագիրը կյանքի կոչել, որովհետև քաղաքային իշխանությունը ասի, չէ, ես նպատակահարմար չեմ գտնում սրա համար տրամադրել այսինչ ռեսուրսը։ Թույլ տվեք մի քանիսը ներկայացնել։ Շատ լավ։ Մեր ծրագրերում, որ անկախ ընտրության հանգուցալուծումից մենք կյանքի ենք կոչելու ոչ մի բակ առանց խաղարապարակ ծրագրերը։ Մենք ունենք այդ փորձը, երկու խաղարապարակ արդեն Վանաձորում կառուցել ենք, և գոնե թե առաջին երկու տարում մեծ թաղամասերում մեկական մեծ խաղարապարակ մենք պետք է կառուցենք, և խաղարապարակ այսպես ինքը համ խաղարապարակ է, համ փոքրիկ լոկալ, ուրեմն այգիներ։ Երկրորդ շատ կարևոր ծրագիրը մեզ համար, դա իհարկե շատերն են խոսում դրանից, բայց պետք է ուրախությամբ առանձնացնեմ մեր կողմից մշակված ճոպանուղու կառուցման ծրագիրը։ Սա այն ճոպանուղին չի, ինչ նախորդ կառավարությունները մտադիր էին կառուցել, սա նոր ծրագիր է, որը պետք է սկիզբ առնի Վանաձորցիների կողմից հայտնի թթուջուր տարածքից և կանգ կառնի Մայմեղ լեռան ստորոտին, ինքը ապակյա, եթե Թիֆլիսում մարդիկ եղել են, տեսել են, գիտեն, շատ տեղեր կա այդպես կամ հենց նույն Տաթևի ճոպանուղու, այդ մոդելն է, մենք էստեղ մի քանի խնդիր ենք լուծում, նախ մեր զբոսաշրջիկների համար ուզում ենք քաղաք ունենա այցեքարտ։ Ես մի առիթով եմ ասել, որ վերջին մի քանի տարիներին բոլոր ավականու անդամների և քաղաքային իշխանության ջանքերի շնորհիվ կառուցվեց քաղաքում
երկող շատրվանները։ Բայց սա կարելի ասել միակ այցեքարտն է քաղաքի, որից հետո մենք քաղաքում արտասովոր բան չունենք ցույց տալու, բացի մեր մշակութային արժեքները։ Եվ բնությունը, որը բնականաբար ամենակարևորն է, հա։ Մյուս ծրագիրը շատ կարևոր, տնակային ավանին իսպառ վերջ դնելն է։ Երթով 330 տնակ դեռևս կա Վանաձորում, իհարկե կա նաև ուսումնասիրություն, որ մեծամասնությունը կամ գրեթե ամբողջը երկաշարից հետևանքները չի, բայց այնուամենայնիվ մարդիկ այդտեղ բնակվում են տարբեր պատճառներով եւ լավորից չէ, որ բնակվում են մարդիկ։ Մարդիկ ժամանակին բնակարաններ են ստացել, վաճառել են կամ կա այլ պատճառներ, սա կապ չունի, կա խնդիր եւ պետք է իսպար մեկ օր կա, որ այդ խնդիրը լուծվի։ Սա այդ կապված ունենք ուսումնասիրություն, մեկ շենք ընտրվել է բազում թաղամասում, որը պետք է ամրացվի, ամրացման ենթակա է, մյուս շենքը պետք է կառուցվի, կա հիմքը տարոն թաղամասում, եւ այս երկու բարձրահարկ շենքով մենք լուծում ենք ամբողջ տնակային ավանի խնդիրը։ Այստեղ մեր ներդրողի համար գրավիչը եղել է, որ տնակային ավանը, որը հիմնականում տեղակայված է, ուրեմն կրկին վանաձորնիցիների կողմից, հա, ձևակերպված Նաբերեժնի տարածքում, այդտեղ շատ գրավիչ է բիզնես զարգացնելու համար, ատրակցիոններ, տարբեր տիպի, չգիտեմ, ուրեմն բիզնես ոլորտին առնչվող ենթակառուցվածքներ կառուցելու համար։ Սա հստակ փոխանակում է արվում, հա, նրանց այդտեղ հնարավորություն է տալիս տրվում բիզնես գործունեություն ծավալելու համար, փոխարենը նրանք կառուցում են այդ բնակարանները եւ դարձ են։ Անկեղծ ասեմ, Վանաձորում այստեղ ամենակարևորը մեր թիմի հանդեպ ունեցած վստահությունն է տվյալ ներդրողի, ինչի համար, որովհետեւ հաշվի առնելով Վանաձորի փոքր շուկան, դա շատ ուշ հետ բերվող ծախս է։ Այս իմաստով տվյալ անձը, ում հետ մենք բանակցում էինք, ասեց, այլ երկրում ես այս ներդրում անելուց կարող եմ հետ բերել 5 տարում, Վանաձորում միգուցե 25 տարում, բայց այնուամենայնիվ թիմին վստահելով խոստացել է, որ պետք է իրականացնենք այս ծրագիրը, եւ չեմ ուզում ուղղակի անունը հնչեցնեմ, որ նաեւ շահարկվի, որ մենք հայտնի մարդկանց անուններ տալով փորձում ենք դիվիդենդներ վաստակել, միայն այս նպատակով չեմ հնչեցնի մեր ներդրողի անունը, բայց ներդրողը արմատներով լորեցի է, ով նաև ճանաչավ է այդ մարդկանց համար։ Հաջորդ ծրագիրը, որ մենք իրականացնելու ենք եւ իրականացնելու ենք ֆրանսիական երկու ընկերության հետ, ովքեր ամբողջ աշխարհում նմանատիպ ծրագրեր են իրականացնում, Լոռու մարզում ստեղծվելու է առողջության վերականգնողական կենտրոն։ Այսպես, եթե ավելի մատչելի ասեմ, մարդիկ տարբեր պատճառներով գնում են հիվանդանոց, ուռուցք ունեցողները, քիմիայի միջամտություն, կատվածից ստանալուց հետո եւ այլն եւ այլն, մարդը չպետք է գնա միայն տուն ու շարունակի իր բուժումը կամ հետագա ընթացքը տնային պայմաններում, պետք են առողջության վերականգնողական կենտրոն, որը Լոռու մարզում չկա։ Մենք ֆրանսիական երկու ընկերության հետ ձեռք ենք բերել պայմանավորվածություն, մի ընկերությունը պետք է տրամադրի բոլոր անհրաժեշտ բուժ սարքավորումները, մյուս ընկերությունը մահճակալներ եւ այլ պարագաներ, որպեսզի մենք կարողանանք այս կենտրոնը ունենանք։ Չնայած կարծեք թե հաստատված, հա, վստահ կարող եք ասել, սրանք ձեռք բերված պայմանավորվածություններ են, իհարկե մի մասը կրկնում եմ, իրականացնելու համար պետք է ունենանք քաղաքային իշխանություն կամ գոնե մաս կազմենք քաղաքային իշխանության, որովհետև տեսեք, օրինակ ասում եմ, տնակային ավանի խնդիրը, չէ, ես պետք է ունենամ այդ իշխանության մի մասը, իմ թիմը պետք է ունենա այդ իշխանության մի մասը, որովհետև կարողանամ տրամադրեմ այն տարածքը, որտեղ պետք է կառուցվի շենքը, շինությունը եւ այլն եւ այլն։ Իհարկե կարծում եմ, որ յուրաքանչյուր իշխանություն դեմ չի լինելու նման ծրագրի իրականացնելու, այդուհանդերձ կարծում եմ շատ ծրագրեր, եւ վստահ եմ, որ ծրագրերի մեր մեծ ամասնությունը մենք կյանքի ենք կոչելու։ Ծրագրերի հետ կապված նույնիսկ ունենք ժամանակացույց։
Շատ լավ, ծրագրերի մասին ես կցանկանայի լսել նաև վթարային 80-ից ավելի շենքերի մասին որևէ բան, արդյոք կան մոտեցումներ այս իմաստով, դե պարզ է, որ այս խնդիրը լուծելու համար պետության մեծ աջակցությունն է հարկավոր, այսինքն տեղական բյուջեն ըստ էության բավարար չէ, բայց միևնույն ժամանակ, երբ որ բնակիչները տեսնում են, որ քաղաքում այգիներ, նույն շատրվաններ են կառուցվում եւ այլն, իրենց դա որքան էլ ուրախացնի, երբ որ իրենք շենքը փլվելու վտանգի Так է, միևնույնն է, դա չի ուրախացնում, հետեւաբար այս մարդկանց էլ պիտի բոլոր տեխնացումները դուք ասելիք ունենաք, ինչ ունեք ասելու։ Նախ ասեմ, որ շատ մեծ խնդիր է նաև վերելակների խնդիրը Վանաձորում։ Մենք այս իմաստով նույնպես ունենք մեր լուծման տարբերակները։ Ինչ վերաբերվում է վթարային շենքերին, ասեմ ձեզ, դա ընդհանրիկ խնդիր է լինելու, որ աշխատանքի ընթացքում նույնպես կարողանալու ենք հետս հետե լուծել այդ խնդիրը, որովհետև դուք ինձնից լավ գիտեք, որ դա այդ խնդիրը առաջացել է դեռևս 88 թվականից եւ մինչ օրս լուծելի չի։ Հիմա երբ որ մենք կարողանանք լուծել տնակային ավանի հարցը, այս խնդիրը եւս պետք է, կարծում եմ, պետություն եւ բիզնես մոդել համագործակցության շնորհիվ կարողանանք լուծումներ գտնել։ Շատ լավ։ Եվ կրկին ծրագրային հարց, տեսեք, Վանաձորը այլևս քաղաքային համայնք որպես այդպեսին չի կարող դիտարկվել, ինչու, որովհետև դիտարկվում է բնական է մարզկենտրոն, բայց այնուամենայնիվ Վանաձորին են միանում գյուղական համայնքներ եւ դառնում բնակավայրեր այս մարդկանց իմաստով, այսինքն գյուղատնտեսության ոլորտի համար, այս մարդկանց խնդիրները լուծելու համար, արդյոք բյուջեից մասհանումներ այս համայնքների խնդիրները լուծելու համար նախագծում եք, թե ոչ։ Տեսեք, մեր թիմում կան գյուղական համայնքներից ներկայացուցիչներ, ովքեր նաև ավականու անդամներ են, ասենք, չգիտեմ, օրինակ Շահումյան համայնքի շուրջ 10 տարի գործող ավականու անդամը այսօր մեր թիմում է, մենք միասին մասնակցում ենք կտրություններին, ով քաջատեղիակ է նաև գյուղական համայնքների խնդիրների։ Մենք այստեղ ունենք, ձևակերպել ենք մեր խնդիրները, նախ գյուղում իհարկե գյուղատնտեսությունը պետք է պարտադիր զարգացնել, այսինքն որքան էլ որ միանա քաղաքին, հա, այսպես ասենք, այսուհետ կոչվում է համայնք։ Մենք ունենք դաշտամիջյան ճանապարհների խնդիր, ուրեմն համայնքից համայնք ճանապարհների խնդիր, գյուղատնտեսությունը ֆերմերներին ուրեմն շատ լավ հնարավորություններ աշխատանքի զարգացնելու համար տալու խնդիր, բայց նաև մենք շեշտ ենք դնելու ագրոտուրիզմին, եւ բոլորս գիտենք, որ վաղուց արդեն շատերին չի հետաքրքրում ճոխ հյուրանոցները, չի հետաքրքրում, չգիտեմ, հա, այսպես աշխարի 7 հրաշալիքները, մարդկանց ավելի շատ հետաքրքրում է բնությունը, մարդկանց ավելի շատ հետաքրքրում է կենցաղային, հասարակ, եւ այս իմաստով մեր 3 նախկին գյուղական համայնքները, որոնք միանում են Վանաձորին, ունեն շատ լավ պոտենցիալ եւ բնությունը, եւ մարդիկ, ովքեր հենց իրենց գյուղի այցեքարտերն են, որպես հյուրընկալ, որպես լավ մարդիկ, եւ այս ամեն ինչը համադրելով մենք կարողանալու ենք շատ նուրբ համադրություն տանել գյուղը քաղաքի հետ, ուրեմն միատեղելու հարցում։ Շատ լավ, ծրագրային առումով եթե ավելացնելու բան չունեք, պարզ է, կանք կարոզարշավի ընթացքին, ինչպես եք պլանավորում իրականացնել կարոզարշավը համավարակի պայմաններում, երբ որ իրավիճակը հանրապետությունում շատ սուր է, այնուամենայնիվ բնակիչները սպասում են բոլորը իրենց թաղամասերում, որպեսզի տեսնեն տեխնազումներին, այսպես անձամբ ծանոթանան, իրենց խնդիրները բարձրաձայնեն, եւ սա կարծեք թե նաեւ օգնում է, որպեսզի հետագայում ավելի խորացված, հա, տեղյակ լինեք համայնքի խնդիրներին, չնայած դուք իբրև տեխնացու այլ ժամանակաշրջանում էլ հանդես եք եկել, գուցե տեղյակ եք, կարոզարշավի ձևաչափը որն է։ Նախ որդեգրել ենք կարևոր մի նախապայման, չենք խոսելու այլ կամ մրցակից մեր ընկերներից, չենք փորձելու ուրիշներին քննադատելու հաշվին վաստակել քաղաքական դիվիդենդներ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ հասցնենք այս 25 օրերի ընթացքում խոսել մեզնից, մեր ծրագրերից, փորձել յուրաքանչյուր վանաձորցուն հասու դարձնել, թե մենք ինչ ենք անելու, ինչ եղանակով եւ ում միջոցներով։ Սրա համար իհարկե նաեւ հաշվի առնելով համավարակը, մենք փորձելու ենք լինել բոլոր բակերում։
Պարտադիր չէ, որ մենք կազմակերպենք մեծ հավաքներ, հա, որ չնպաստենք համավարակին։ Մենք տեխնիկայի դարաշրջան է, մենք կարող ենք բարձրախոսներով կանգնել ուղակի շենքի բակում, խոսել եւ հաշվի առնելով պայմանները, մեր համար ոչ վիրավորական կլինի, ոչ հուսահատելի, որ ուղակի բնակիչները շքամուտքերից կամ իրենց պատժգամբներից հետևեն մեզ, փորձեն հարցեր տալ։ Մենք այս խնդիրը չունենք, մենք շահագրգռված չենք նպաստելու համավարակի տարածման, բայց փորձելու ենք լինել յուրաքանչյուրի բակում։ Շատ լավ, եւ ասացիք, որ բացառելու եք այդ միմյանց վիրավորելու այդ փոխադարձ մեղադրանքների եւ այլն, առանց դրա քարոզարշավը այդքան էլ հաջողված չի լինում, արդյոք սա չի խանգարի ձեզ այնուամենայնիվ խուսափելու եք։ Եթե նույնիսկ խանգարի, մենք ամս դեկտեմբերի 5-ից հետո շարունակելու ենք ապրել Վանաձորում, շարունակելու ենք տեսնել նույն մարդկանց, փողոցում քայլել պարզ ճակատով, եւ չգիտեմ, եթե մարդկանց վիրավորելը պետք է բերի լրացուցիչ մի քանի ձայն, թող չլինի այդ մի քանի քվեն, բայց ես եւ իմ թիմը ինչպես ապրել ենք ընտրություններից առաջ, այնպես ապրելու ենք ընտրություններից հետո։ Շատ լավ, հարգելի երիտասարդիտողներ, սա մենք արդեն այս մոտեցումը մոտավորապես լսում ենք մի քանի անգամ, շատ ուրախալի է, մնում է պրակտիկայում գործում տեսնենք գործուն քայլերես իմաստով։ Վանաձորն այսու հետ շատ բազմանշանակ կարգախոս ունեք, ինչու հենց այդ կարգախոսը եւ այդ այսու հետի հիմքում, հա, ինչ ենք տեսնում ամենակարևոր ասելիքները այս այսու հետից հետո, որն է Վանաձորն այսու հետ ավելի տուրիստական, Վանաձորն այսու հետ ավելի բարեկեցիկ, Վանաձորն այսու հետ ավելի ժպտադեմ, Վանաձորն այսու հետ ավելի լավ ենթակառուցվածքներով քաղաք, Վանաձորն այսու հետ ավելի անվտանգ, եւ պատահական չի, որ յուրաքանչյուր խոստման, ծրագրի եւ բարակապակցությունից առաջ շեշտվում է ավելի բարը։ Չի կարելի ասել, որ Վանաձորում ոչինչ չի արվել, մենք գալու ենք, նոր ենք անելու, զրո է, ես չգիտեմ, մյուս բան է։ Իհարկե կան աշխատանքներ արված եւ կան աշխատանքներ, որ կարելի էր անել, բայց դեռևս արված չի։ Վանաձորում կա փոփոխությունների խնդիր եւ կարծում եմ մենք, եթե ոչ ամբողջ թիմով, գոնե մենք լինելու ենք այդ փոփոխությունների բերող մի մասնիկը։ Եվ Վանաձորն ավելի բարեկեցիկ, ավելի ժպտադեմ եւ ավելի անվտանգ, սա ուղղակի ընտրված բառեր չեն, ամեն բառի տակ կա իր ծրագիրը, իր անելիքները, լուսման ուղիները, եւ մենք քաջ գիտակցում ենք ինչպես ենք հասնելու դրան։ Շատ լավ, գանք թիմին, ես ուզում եմ մի քանի կարևոր բան արձանագրենք։ Հիմա տեսեք, Վանաձորը պատահական քաղաք չէ եւ սա փաստ է։ Վանաձորը ունի մշակութային հրաշալի ավանդույթներ եւ գիտենք գրեթե 100-ամյա թատրոն, կամերային երկչախումբ, կամերային նվագախումբ, որ 50-40 տարի գործում են, առողջապահության ոլորտի էլի տասնամյակների մասնագետներ հրաշալի, այսինքն ունենք մտավորականներ, մարդիկ, ովքեր որոնց նկատմամբ ավականու ցուցակները պիտի որոշակի հարգալից վերաբերմունք լինեն, հա, եւ երբ որ մենք նայում ենք ցուցակներին, կարծեք թե տպավորությունը, որ կուսակցությունները շատ մեծ կարևորություն են տվել, թե ովքեր լինեն առաջին համարները, բայց դրանից հետո մի տեսակ ընտրությունը տարօրինակ ընտրություններ են կատարվել։ Հիմա որքանով է խոստումնալից եւ որքանով է ներկայանալի ձեր ավականու ցուցակը այս տեսանկյունից, արդյոք ոլորտային դեմքեր ունենք, ովքեր այս կամ այն ոլորտի զարգացմանը որպես ավականի խնդիրների բարձրացման տեսանկյունից եւ նաեւ առաջարկություններով հանդես գալու տեսանկյունից արդյունավետ են գործելու։ Սարգիս, պետք է անկեղծ լինեմ, ցուցակը կազմելիս իմ թիմակիցներից ոչ մեկից երբեք չեմ հարցրել եւ չեմ հետաքրքրվել, թե քանի քվե ունի, այսինքն հաշվի առնելով բարեկամները, ընկերները, չգիտեմ, հա, թաղամասում հարգանքն ու հեղինակությունը, հաշվի եմ առել հենց ոլորտային ներգրավվածությունը։ Մեր ցուցակում հենց երկրորդ համարը Արեն Սանթոյանը, ով գիտնական է, մեր երրորդ համարը Ժակլին Հեքիմյանը, ով սոցիալական ոլորտն է ներկայացնում։ Մեր ցուցակում կան առողջապահությունը ներկայացնող, երիտասարդությունը, սպորտը, մշակույթը,
Այսինքն բոլոր այն ոլորտները եւ ոլորտում հաջողակները, ովքեր ի վիճակի են լինելու կյանքի կոչել այս ծրագրերը, որպեսզի ծրագրերը չմնա թղթին տրված։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ հատկապես տասնյակում գրեթե չկա մեկը, երևի թե բացի ինձնից, ով նեղ քաղաքականացված է կամ ունի նեղ քաղաքական հայացքներ։ Այստեղ ձևավորվել է մի թիմ ազնվության, կամքի եւ մաքրության շուրջ, ովքեր ուզում են ծառայել Վանաձորին։ Շատ լավ, հաղորդումն ամփոփենք ձեր կոչով առաջին օրերին Քարոզ Արշավի, ինչ ունեք ասելու կարևոր, ենթադրում եմ, որ այս ձևաչափով մենք վերջին օրերին եւս հանդիպելու հնարավորություն կունենանք, խոսքը ձերն է։ Իհարկե, եթերը շատ կարճ է, որ խոսենք ամբողջական ծրագրերից, բայց այնուհանդերձ փորձելու ենք մեր թիմով ներկայացնենք ամբողջ մեր ծրագիրը, թե ինչ ենք պատրաստվում անենք եւ ինչպես ենք տեսնում Վանաձորի կառավարումը եւ ինչպես ենք տեսնում Վանաձորը 2026 թվականին։ Ես այս պահին ուղղակի ուզում եմ կոչ անել մեր համակարգացիներին, ասել, որ դուք հնարավորություն եք ունենալու ինձ եւ մեր թիմին հետ հանդիպելու ձեր հուզող հարցերը, ամենասուր հարցերից միջև ամենան կարևոր թաղամասային կամ գլոբալ խնդիրներում։ Մենք առաջիկայում գնալու ենք յուրաքանչյուր բնակչի դուռը, խնդրելու ենք նրա վստահության քվեն, ներկայացնելու ենք մեր ծրագրերը եւ արդյունքում կստանանք այն, ինչ կստանանք։ Ինչ ուզում ենք, հա։ Շատ լավ, շնորհակալություն զրույցի համար։ Բարեկամներ, հայրենիքից Վահե Դոխոյանն էր մեր տաղավարում, ով քաղաքապետի տեղնածու է, ինչպես հաղորդման սկզբում արդեն ասացի։ Թերևս այսքանը, շնորհակալություն շատրության համար, կհանդիպենք։